պատրաստվում է հունիսի 24-ի մեծ մենահամերգին։ Սրբոց նահատակաց հայ կաթողիկ եկեղեցում տեղի է ունենալու Մերի Մկրտչյանի եւ եկեղեցու Ալաշկերտ երգչախմբի բացառիկ համերգը։ Սրբազան քահանայապետի այցի նախորեին կազմակերպող համերգը նվիրված է Հռոմի Պապի Գյումրի պատմական այցին եւ կրում է հոգեվոր համերգ ընդառաջ Սրբազան քահանայապետի այցին խորագիրը։ Եկեղեցում արդեն սկսվել են համերգի նախապատրաստական աշխատանքները եւ երգչախմբի հետ համատեղ փորձերը։ Սրբազան քահանայապետի այցելությանը նվիրված այս համերգը, որտեղ այդ օրերը օրը ունենալու են բազմաթիվ հյուրեր արդերկրից, եւ ոշեցինք ամսի 24-ին, որպես լավագույնս նախապատրաստվելու հաջորդ օրվա պատարագին, նշանակեցինք այդ օրը Մեր Մկրտչյանի մենահամերգը։ Նախ ասեմ, որ այս բոլոր տարիների ընթացքում, որ նա երգում է մեր երգչախումբի մեջ եւ կատարող սոլիստն է երգչախումբի, բնականաբար ուզեցինք այս անգամ, որ ինքը մենամերկով հանդես գա։ Հրավիրելու ենք եւ մարզպետարանն եւ քաղաքապետարանն եւ նաեւ բարձրաստիճան հոգեվորականներ, որոնք որ գալու են արդեն արտերկրից, եւ ինչու՞ չէ նաեւ այլ հյուրեր, որոնք որ նույնպես ժամանում են Սրբազան քահանայապետին պատարագի մասնակցելու համար։ Համերգի մտահղացումը եղել է Տեր Գրիգորի եւ իմ կողմից։ Մտածել էինք ուղագի հենց Աստվածազնա տոնին նվիրված համերգի մասին, նման մենահամերգային ծրագիր պետք է պատրաստեինք կաթողիկե եկեղեցու Ալաշկերտ երգչախմբի մասնակցությամբ, բայց քանի որ զուգադիպեց էս ամեն ինչ, այսինքն պաբի այցը պետք է լինի Գյումրիում, մտածեցինք նման կերպով անցկացնել այս մենահամերգային ծրագիրը։ Մերի Մկրտչյանը շուրջ 25 տարի հանդես է գալիս կաթողիկե երգչախմբում։ Ոստի անսպասելի չէր, որ Գյումրու համար ամենապատասխանատու իրադարձությանը ընդառաջ նա կներկայանար մենահամերգով։ Արդեն կա հատուկ ծրագիր, հնչելու է 12 հոգևոր ստեղծագործություն, շարականներ, հատվածներ Սուրբ Պատարագից։ Ընդառաջ էս համերգին գալը ավելի գեղեցիկ է, որովհետև այդ օրը կերկի մեր երգչախմբի մենակատարուհի Մերի Մկրտչյանը, որը շատ գեղեցիկ լավ սոպրանո է եւ գեղեցիկ երգեր է կատարում, հաջելի կլինի, որ հանդիսատեսը կարողանա գնահատի իրեն համակարգացի երգչուհուն։ Մենք երգչախմբի մասով կմասնակցենք 4 համարներով, որը կլինի Մերի հետ եւ առանձին երգչախմբային համարներ։ Մեկը 7-րդ տարի Սահակ Ծորափորեցու շարականն է, որը հիմա վրա Կոմիտասը գրել է ուրախներ այդ քարացային երգչախմբի համաշկրված համարը մենք կկատարենք, շատ գեղեցիկ համար է, եւ կլինի հացսայս, որը գրել է Ռաֆայել Սրբազանը։ Երկար տարիներ արդեն միասին մենք Մերի հետ աշխատում ենք, եւ սա կարծես այդ երկար տարիների աշխատանքի արդյունքը պիտի լինի։ Շատ գեղեցիկ շարականներ են հնչելու այդ երեկո մեր եկեղեցում, եւ մեծ հուզումով մենք բոլորս սպասում ենք այդ համերգին եւ պատրաստվում, եւ սպասում ենք շատ հյուրերի դրսից, ովքեր պետք է կան, պետք է ներգալինեն այս պատմական համերգին, ես կասեի։ Մենք սպասում ենք հոգևոր դասին մեր հայ կաթողիկե եկեղեցու, եւ ինչու՞ չէ, աշխարհի հյուրեր էլ տարբեր երկրներից մարդիկ գալու են Հայաստան, Գյումրի, որպեսզի մասնակցեն այդ կարևոր պատմական իրադարձությանը, եւ նախորդ երեկոյան ներկա կլինեն այս համերգին։ Յուրահատուկ է այս համերգը, շատ գեղեցիկ է հնչում Մերին որպես մենակատար, եւ երգչախումբը շատ գեղեցիկ նվագակցում է իրեն։ Մերի Մկրտչյանի համերգին ներկայ են լինելու բազմաթիվ հյուրեր, պաշտոնատար անձինք եւ բարձրաստիճան հոգեվորականներ։ Համերգը անցկացվելու է Սրբոց նահատակաց եկեղեցում, հասարակ քաղաքացիները եւս կունենան մասնակցելու հնարավորություն։ Ճիշտ է, եկեղեցին փոքր է, չնայած կարծեմ 230 հոգի մարդ կարող է տեղավորվել եկեղեցում։
բայց ովքեր էլ որ չկարողանան ներկա լինել, կարող են Շիրակ հեռուստաընկերության ուղիղ եթերում տեսնել։ Համերգը կազմակերպվելու է եկեղեցում ներսում, այսինքն Ատյանի հատվածում կանգնելու է երգչախումբը եւ երգելու է, եւ իհարկե մենակատար Մերի Մկրտչյանը, ապահովելու է ձայնային բարձր որակ, դա կապահովի համերգի համար, ուրեմն Horizon ստուդիան, եւ նաեւ ապահովելու է Շիրակ հեռուստաընկերության կողմից ուղիղ հեռարձակում, ուղիղ եթեր, ոչ միայն հեռուստատեսությամբ, այլ նաեւ համացանցով Շիրակ հանրային ռադիոյի միջոցով, եւ նաեւ համացանցով ուղիղ եթեր կապահովենք մեր հայ կաթողիկ եկեղեցու պաշտոնական կայքի միջոցով, այսինքն հեռուստատեսություն, ռադիո եւ համացանց, այնպես որ նրանք, ովքեր ուզում են հետեւել համերգին, այսպիսի լայն հնարավորություն ունեն, եւ այս ամենը մեզ համար կապահովի Շիրակ հեռուստարադիո ընկերությունը, Horizon, ուրեմն ստուդիան, եւ մեր աշխատակիցները։ Համերգի մուտքի համ կտրվեն հրավիրատոմսեր, առաջիկա օրերին դրանք կբաժանվեն, իսկ մինչ այդ այն քաղաքացիները, ովքեր ցանկություն կունենան մասնակցել հոգեվոր համերգին, պետք է դիմեն հայ կաթողիկե եկեղեցի։ Համերգի հաջորդ օրը հունիսի 25-ին երգչախումբը կմասնակցի Պաշտանանց հրապարակում մատուցվելիք Սուրբ Պատարագին։ Մարիամ Խալաթյան, Արման Գասպարյան, Օրագից։